Իսկ ինչու է լռում Սերժ Սարգսյանը? Ես կարծում եմ, որ երեք արդեն կառավարության շարգացման ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը խոսել է, եւ ես չեմ կարծում, որ ամեն հարց չի, որ պետք է հանրապետության նախագահը խոսի։ Գլոբալ հարցը Դավիթ Հարությունյանը վերջին պաշտոնյան չի մեր երկրի։ Դավիթ Հարությունյանը կառավարության շարգացման ղեկավար նախարարն է, ազգային ժողովի պատգամավորներն են վերջին պաշտոնյաները, չեն, դրա համար այսօր ուզում ենք նստենք եւ քննարկենք եւ երեք էլ պարոն Հարությունյանը նշեց, որ քննի նաեւ կառավարության ուշադրության կենտրոնում է եւ նրանք էլ են նախաձեռնելու քննարկում եւ չի բացառում նաեւ լինի հայտարարություն։